Նոր սարսափելի եւ սահմռկեցուցիչ մանրամասներ Պեմզաշենի ողբերգությունից։ Քնչական կոմիտեն հաստատել է, ոչրագործները Պեմզաշենում սպանված ընտանիքի 12-ամյա աղջինակի նկատմամբ սեռական բնույթի բռնի գործողություններ են կատարել։ Այս մասին ինֆոպորտեյմին հայտնել է քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Վարդան Թադևոսյանը։ Ըստ նրա, երեխաների մոր նկատմամբ նման գործողություններ չեն կատարվել։ Ինֆոպորտեյմին նաև այլ մանրամասներ են հայտնի դարձել այս սարսափելի ոչրագործությունից։ Ըստ վարկածներից մեկի, ոչրագործները երեխային կապ կպել են, մոր աչքի առաջ ենթարկել բռնության, ապա նոր սպանել են։ Ըստ կայքի աղբյուրների, քննվում է նաև վարկածը այն մասին, որ ոչրագործների թիվը իրականում 3-ն է եղել։ Այս մասին տեղեկացնում էր նաև հրապարակեհեմը։ Արդեն ձերբակալված ոչրագործների ինքնության մասին ինֆոպորտեյմին նոր մանրամասներ են հայտնի դարձել։ Մասնավորապես 32-ամյա Վրույ Բարսեղյանի հայրը եղել է թմրամոլ եւ հարբեցող։ Նա լքել է երեխային եւ նրա մորը, մեկնել Ռուսաստանի Դաշնություն, որտեղ էլ սպանվել է։ Նրա հորեղբայրը, 42-ամյա ոչրագործ Արկադի Բարսեղյանի հայրը, նույնպես եղել է թմրամոլ եւ հարբեցող եւ մի քանի անգամ դատապարտվել է թմրամոլության համար։ Ի դեպ, Արկադի Բարսեղյանը Պեմզաշենում իր կողմից սպանված ընտանիքի հոր Սևակ Մելքսեթյանի մոտ ընկերն է եղել։ Նրանց հորաքույրը, հարևանի հետ սիրային կապից ունենալով մեկ երեխա եւ նրանից ազատվելու նպատակով սպանել է նորածնին, նրա գլխի մեջ խրելով ասեղներ։ Մանկասպանության հոդվածով ոչրագործ կինը դատապարտվել է ազատազրկման։ Նշենք նաև, որ Պեմզաշենի գյուղապետը ինֆոպորտեյմին աղևլի վաղ հայտնել էր, որ ձերբակալված 32-ամյա Վրույր Բարսեղյանը, ով ունի 4 երեխա, աչքի էր ընկնում ոչ ադեկվատ վարքագծով։ Վերջերս նրան հաճախակի տեսնում էին անսթափ վիճակում, զբոսնելիս եւ իր զոհերի տան շուրջ բոլորը պտտվելիս։ Նա ապրում էր սպանված կնոջ աշխատավայրի պոլիկլինիկայի հարևանությամբ։ Երկրորդ ոչրագործը, Արկադի Բարսեղյանը, ունի 1 երեխա։ Ոչրագործությունից հետո նա փախել էր Երևան, որտեղ ձերբակալվել էր։ Իսկ այ Վրույ Բարսեղյանը մնացել էր գյուղում։ Հաճախ գնացել է իր զոհերի բնակավայրում, հետևել է քնչական գործողություններին, նույնիսկ մասնակցել է նրանց հուղարկավորությանը։ Ցավակցել է ընտանիքի հորը, Սևակ Մելիքսեթյանին։ Ըստ Պեմզաշենի գյուղապետի, երկու ոչրագործներն էլ դատվածություն չեն ունեցել։ Այս պահին գյուղում տիրում է լարված իրավիճակ։ Ոստիկանները հսկում են Պեմզաշենցի ճիվաղների բնակարանները, որպեսզի նրանց ընտանիքի անդամները վենդետայի չենթարկվեն։ Նշենք նաև, որ նախկինում արդեն զոհերի հարազատները փորձել էին հաշվեհարդար տեսնել այս երկու ընտանիքների անդամների հետ, սակայն ոստիկանները կարողացել էին բաժանել և թույլ չտալ, որ նրանց հանդեպ հաշվեհարդար տեղի ունենա։ Զոհերի հարազատներին հատկապես լարել էր այն հանգամանքը, որ ոստիկանները պաշտպանել են անցագործների ընտանիքներին։ Ավելի վաղ տեղի ունեցած սառնասիրտ և դաժան ոչրագործությունը ցնցել է ամբողջ Հայաստանը։ Տեղի էր ունեցել դաժան մի սպանություն, սպանվել էր 31-ամյա մայրը և նրա երկու անչափահաս երեխաները։ Տատախազությունը հայտնել է, որ Պեմզաշենի այն տան ննջասենյակում հայտնաբերվել են նույն հասեի բնակիչներ 31-ամյա Զարինե Մելիքսեթյանի և նրա երեխաների, 12-ամյա Կարինե Մելիքսեթյանի և 8-ամյա Սարգիս Մելիքսեթյանի դիերը, կտրած ծակած վնասվածքներով։ Դեպքի վայրի զնությամբ նշված տան ննջասենյակի մեկ տեղանի մահճակալին հայտնաբերվել է արական սեռի երեխայի դի, կրծքավանդակի հատվածում կտրած ծակած վերքերով, ձեռքերը և ոտքերը կապած վիճակում։ Նույն ննջասենյակի հատակին հայտնաբերվել է իգական սեռի երեխայի դի, կրծքավանդակի հետին մակերեսին և որովայնի հատվածներում կտրած ծակած վերքերով, և իգական սեռի դի, որովայնի և կրծքավանդակի հատվածներում և կրծքավանդակի հետին մակերեսին կտրած ծակած վերքերով, ձեռքերը հետնամասում տուկի թելով կապված, մանրամասնել է դատախազությունը։ Հարուցվել էր քրեական գործ քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին և երկրորդ մասերով։ 155-րդ հոդվածի առաջին մասը նախատեսում է առավելագույնը 15 տարվա, երկրորդը առավելագույնը 20 տարվա կամ ցմահ ազատազրկում։ Նշենք, որ դեպքը տեղի ունեցել նոյեմբերի 9-ին, և մինչ օրս հանրությունը պարզապես ցնցված է տեղի ունեցած սառնասիրտ մարդասպանությունից։
Ողբերգությունը այնքան շոկային եւ այնքան սառնասիրտ է եղել, որ հանրությունը անգամ մտածում էր, որ սա չի կարող պարզապես հայի ձեռքի գործ լինել։ Նույնիսկ վարկած էր տարածվել այն մասին, որ շատ հնարավոր է, որ սա թշնամու ձեռագիրն է, քանի որ նրանք են սովոր մատաղանելուն, քանի որ զոհերի պարանոցները եւս կտրված է եղել։ Եվ քանի որ դեպքը համընկել է նոյեմբերի 9-ին, իսկ այդ օրը Շուշիյան կմանորն է եւ ադրբեջանական, այսպես ասած, հաղթանակի օրը, շատ եւ քանի որ օրերը համընկել էին, հանրությունը մտածում էր, որ շատ հնարավոր է, որ սա պարզապես ադրբեջանական ձեռագիր է իրենց, այսպես ասած, հաղթանակը նշելու հետ կապված։ Նշենք, որ Պեմզաշենը սահմանին բավականին մոտ է 50 կիլոմետր։ Սակայն փաստորեն տեղ ունեցած իրականում թուրքի ձեռագիր չի եղել, այլ հայի ձեռագիր։ Նշենք, որ 31-ամյա Զարինե Մելիքսեթյանը աշխատում էր Պեմզաշենի պոլիկլինիկայում, նա համակարգչային օպերատոր էր։ Նրա ամուսինը, Սևակ Մելիքսեթյանը, արտագնա աշխատանքի է մեկնած եղել Ռուսաստանի Դաշնություն։ Դեպքի հաջորդ օրը նա վերադարձել էր Հայաստան։ Թե կնոջը, և թե ամուսնուն, և թե երեխաներին համագյուղացիները միայն ու միայն դրական են բնորոշել։ Համեստ իրենց քրտինքով և աշխատանքով ապրող մարդիկ էին։ Նրանցից երբեք գյուղում ոչ ոք վատ բան չի նկատել։ Զարինեն աշխատավայրի ուրախությունն էր, պարտաճանաչ, լավ աշխատակից էր։ Սևակ Մելիքսեթյանը նույնպես գյուղում լավ անուն է ունեցել, նրա մասին երբեք ոչ ոք վատ ձևով չի արտահայտվել։ Երեխաները լավ սովորող ընդունակ աշակերտներ էին։ Սպանության դրդապատճառների մասին ոստիկանությունը և դատախազությունը դեռևս ոչ մի մանրամասն չեն հայտնում։ Դրա փոխարեն գյուղում արդեն պատտվում են մի քանի վարկածներ, վարկածներից մեկը գողությունն է, սակայն սա էլ հերքվում է այն փաստով, որ տունը տակնու վրա արված չի եղել, տնից ոչինչ չի պակասել, ոչինչ չեն գողացել, բացի այդ անգամ չեն գողացել Զարինե Մելիքսեթյանի ականջի ոսկե ականջողերը։ Հաջորդ վարկածը անձնական հողի վրա է, վարկածներ էին պատտվում նաև, որ Ուր Բարսեղյանը թմրամիջոցների ազդեցության տակ գնացել էր սեր խոստովանելու Զարինե Մելիքսեթյանին և հավանաբար մերժում ստանալով դանակահարել էր նրան։ Իսկ որպեսի վերացնեին հետքերը, սպանել են նաև երեխաներին։ Նշենք, որ մամուլում անընդհատ քննարկվում է 3 հանցագործի մասին, սակայն ոստիկանությունը այս պահի դրության մանրամասներ չի հայտնում, նշելով, որ ընդամենը կա 2 ձերբակալված՝ հորեղբոր տղաներ Վրուր և Արկադի Բարսեղյանները։ Թե որն է հանցագործության իրական պատճառը, քանիսն են հանցագործները, դեռևս մանրամասներ չկան։ Այս մասին հետևենք ոստիկանության պարզաբանումներին և հուսանք, որ հանցագործություն իրականում կպատժվի և հանցագործության բոլոր կատարողներն ու մեղավորները կստանան իրենց առավելագույն և արդար պատիժը։